Սուրբ Սարգիս զորավարի տոնից առաջ Սիրո ուժնե անհաղթ խորագրով ինտելեկտուալ խաղ փառատոն էին կազմակերպել Արարատյան հայրապետական թեմի երիտասարդաց միությունները։ Մրցույթն ընթացավ 3 փուլով։ Երիտասարդաց միությունների մեջ էլ անթաց ցերնդափոխություն է լինում, նոր երիտասարդներ են գալիս, եւ այդ նոր երիտասարդները պետք է մասնակցություն ունենան այս միջոցառումներին։ Կարծում եմ շատ կարևոր միջոցառումն է սա, նաեւ սա Եվ ոգևորիչ է, եւ նաեւ պարտադրող է երիտասարդներին, որ գնան գրքեր բացեն, ուսումնասիրեն, հատկապես վերջի 24 թվականի վերջի միջոցառումը ամբողջությամբ սուրբ գրքին պետք է նվիրենք, ոգևոր թեմաներ են լինելու։ Սա լավագույն առիթներից մեկն է, որ այս մի ամբողջ տարի երեխաները կարողանան սուրբ գիրք ուսումնասիրել։ 11 թիմ իր շուրջ 7 տասնյակ մասնակիցներով պատասխանեց բազմաբնույթ հարցերի, որոնցով ստուգվեցին երիտասարդների ինտելեկտուալ կարողությունները, տրամաբանությունն ու գիտելիքը։ Կարծում եմ, շատ կարևոր զենք է ինտելեկտը, եւ նմանատիպ միջոցառումները նպաստում են, որպեսզի հայ երիտասարդը, որ եկեղեցում է գտնվում, նաեւ աշխատի իր այդ ուղությամբ, կրթվի, նաեւ ոչ միայն եկեղեցական հոգեվոր գիտելիքներ ունենա, այլ նաեւ առհասարակ բազմակողմանի զարգացած լինի։ Միասին մրցելով, առողջ մրցակցություն լինելով, մեկս մյուսով փորձում ենք մեր գիտելիքները ավելացնել, թե հոգեվոր, թե աշխարհիկ ոլորտում։ Միությունների միջև խաղ մրցույթներ անցկացնելու ավանդույթը ձևավորվել է 2000-ականներից։ Կազմակերպիչներն ասում են, որ այսպիսի մրցույթները ոգևորող ու խթանող դեր ունեն երիտասարդների համար։ Ծրագիր ունենք, որ ոչ միայն թեմի երիտասարդական միությունների մեջ, այլ նաև տարածաշրջանի թեմերի երիտասարդաց միությունների մեջ իրականացնենք այս ծրագիրը։ 2015 թվականին մենք շատ լավ մի միջոցառում կազմակերպեցինք, թեմի երիտասարդաց միությունները նաև հրավիրել ենք լրագրողներին, լրագրողական խմբեր էլ կային տարբեր սեղանների շուրջ նստած, իրենք էլ մասնակցեցին։ Ուզում ենք նաև դա էլ վերականգնենք, մենք էլ ենք շատ բան սովորելու իրենցից, իրենք էլ մեզանից կսովորեն, եւ առիթը, որ մարդկանց կմոտեցնենք դեպի եկեղեցի։ Համաձայն ավանդության Սուրբ Սարգիս զորավարի մասունքները Հայաստանը բերել Սուրբ Մեսրոպ Մաշտոցը, Խաղի փուլերից մեկը ընդմիջվեց հատուկ հարցով, հարցը թեմի առաջնորդական փոխանորդի, Տերնավասարդ արքեպիսկոպոս Կճրանի կողմից էր։ Առաջինը ճիշտ պատասխանը հնչեցրած թիմը ստացավ հատուկ նվեր մակագրված առաջնորդից։ Այս տարվա ընթացքում ներթեմական ևս 3 խաղ կանցկացվի, հաղթողները կխրախուսվեն մրցանակներով։ Սարակարենի Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։